Հիսուս Քրիստոս հարություն է առել։ Սենեսավ, եսօրվա մեր բոլորի բարի լուրն է, բոլորիս ավետիսն է, որ կարող ենք եսօր մեկս մյուսիս քաջալերենք այս ուրախանալի լուրով, այս բարի լուրով, որ մեր Աստված կենդանի է, որ մեր Աստված հարություն է առել եւ նա չի մնացել գերեզմանի մեջ։ Եվ եսօրվա այս մեր ողջույնը հենց այս խոսքերով ենք մենք սկսում, որ Քրիստոս հարյավ իմ մերելոց, այսինքն Հիսուս Քրիստոսը մերելների միջից հարություն առավ եւ մեզ եւ ձեզ մեծ ավետիս օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Սա բարի լուր է, որ մենք մեկս մյուսին ողջունում ենք այս օրով քաջալերելով, որ մենք ունենք կենդանի Աստված։ Մեր Աստված կենդանի, Հիսուս Քրիստոսը կենդանի է եւ մենք այսօր իրար ողջունում ենք իր անունով։ Ուրախ եմ այս առիթի համար, որ նորից մենք միասին ենք սիրելներ, որ մենք կարող ենք այս զատկական օրով մեկս մյուսիս հետ հաղորդակցվենք եւ միասին նշենք այս հրաշալի տոնը։ Դեք այս զատկական տոնը քրիստոնեության կարևոր տոներից մեկն է, շատ նշանակալի տոներից մեկն է եւ սա բոլորիս ուրախությունն է։ Բոլոր այն քրիստոնյաները, ովքեր ունեն Հիսուս Քրիստոսին իրենց կյանքի մեջ, սա բոլորիս ուրախության տոնն է։ Գիտեք, մի հատ ուղեզ, որը ես այսօր պատրաստել եմ մեր զատկական տոնի հետ կապված, նախ խոսանք զադիկի մասին, թե ինչ է այսօր զադիկը։ Դա Հիսուս Քրիստոսի չարչարանքի, մահվան եւ հարության տոնն է։ Մասնավորապես հարության տոնն է այսօր զադիկը, որ մենք նշում ենք, բայց ինչն էր Աստծո նպատակ, ինչն էր Աստծո ծրագիրը, որ այս ամեն բանը պատահեց, այս զադիկի խորհուրդը տեղի ունեցավ։ Դեք ամբողջ մարդիկ մեղքերի մեջ են, սկսած Ադամից, Եվայից մինչև այսօրվա մարդիկ, ամբողջ մարդիկ իրենք մեղքերի մեջ են։ Եվ մեղքը բաժանել էր մարդուն Աստծուց։ Եվ այդ բաժանումը, որպիսի այդ պատը հեռանար մարդու եւ Աստծու միջից, պետք է զոհ տեղի ունենար։ Եվ այն զոհը պետք է լիներ գերագույն զոհ, ամենակատարյալ զոհը պետք է լիներ, եւ Աստված Հիսուս Քրիստոսի միջոցով որոշեց այս խնդիրը լուծեր, ուղարկելով իրա միածին Սուրբ Որդուն երկիր, որպեսզի ամեն մեկ մարդու համար ինքը խաչը բարձանա եւ այն մեղքերի պատիժը, որը մենք պետք է կրենք մեզ վրա, Հիսուս Քրիստոսը խաչի վրա ինքը իրա վրա վերցնելով մեզ ազատեց այդ մեղքի հանդեպ եղած պատժի պատասխանատվությունից, որ մենք այսօր մեր մեղքերի համար մենք պատասխան չտանք, այլ ինքը արդեն 2000 տարի առաջ եկավ, որպեսզի ինքը մեր մեղքերի պատիժը իրա վրա վերցնելով մեզ ազատի այսօր։ Բայց կար մի հատ նախապայման, որ պետք է մենք ընդունենք Հիսուս Քրիստոսի խաչը, մենք պետք է քայլ անենք մոտենալու Հիսուս Քրիստոսին, որպեսզի մենք լինենք այդ փրկությունը, այդ ներման շնորը ընդունողները։ Եվ մենք շնորհակալ ենք մեր Աստծուն, որ ինքը ուներ այդ պատասխանը իր մեջ, որ Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ այդ պատասխանը այսօր լուծելու ամեն մեկիս փրկության հարցը, որ էլ պատ չլինի մեր ու հոր միջև, այլ Հիսուս Քրիստոս եղավ այն միջնորդը, որ միացրեց մեզ իրար։ Եվ փառք Աստծուն, դրա համար ենք մենք այսօր ուրախանում սիրելիներ, որ մենք ունենք այդ Աստծուն մեր կյանքի մեջ, որ մենք ունենք Հիսուս Քրիստոսին, եւ մենք ճաշակել ենք իր սերը, որ անսահման է։ Եվ բան, որ ես կուզեմ այսօր այս տոնի մեջ, ուղղակի անդրադառնանք, հենց այդ պատմություններն է, Զատկի խորհրդի պատմությունները, եւ ես ուզում եմ այսօր շեշտադրումը դնենք մի մարդու կյանքի վրա, ով որ մեծ դեր ունեցավ, կարելի ասել, այս ամբողջ պատմության մեջ, ինքն է իր մասն ու բաժնը ունեցավ։ Ճիշտ է, շատերը իրան հիշում են որպես դավաճան մեկի, եւ որոշների համար իր կյանքը ուղղակի նշանակություն չուներ, բայց մենք կարող ենք այս պատմության մեջ ինչ-որ դասեր քաղել։ Դե խոսքը Հուդայի մասին է։ Մենք գիտենք Հուդային որպես դավաճան, մեկը, ով մատնեց Հիսուս Քրիստոսին, կառավարության ձեռքը մատնեց եւ զինվորներ եկան, ձերպակալեցին, ինքը հանդիսացավ այն միջնորդը, ով որ Հիսուս Քրիստոսին մատնեց։
Գիտեք, ցավալի պատմությունը հենց Հուդայի պատմությունը թե ինչ տեղի ունեցավ, բայց ես ուզում եմ, որպեսզի այսօր մենք մի քանի դիտարկումներ անենք իրար հետ եւ դասեր քաղենք ուղակի, թե Հուդան ինչ կյանքով ապրեց, ինչներ իր շարժարիտը, ինչներ իր մտածելակերպը եւ ինչը հանգեցրեց իրան այս ամեն ինչին։ Եվ փորձենք դրանից մենք դաս քաղենք։ Մի քանի բաներ, որը Հուդան իր կյանքի միջից բաց թողեց իրեններ։ Հենց որ ինքը բաց թողեց առաջինը իր եւ Հիսուսի անձնական հարաբերությունը։ Հուդան նաեւ կործրեց այն զորությունը, որն որ կար առաքյալների մեջ։ Հուդան կործրեց ծառայող լինելու արտոնությունը եւ դա կործրեց այն մրցանակը, որը երկնքում էր։ Դեք ես ամեն ինչից մենք այսօր 10 են քաղելու եւ ես առանձնացրել եմ մի քանի կետեր Հուդայի կյանքից, այս վիճակներից մի քանի կետեր եմ առանձնացրել, որը ես վստահ եմ, որ շատ-շատերիս այսօր օգտակար կլինի։ Առաջին բանը, գիտեք, երբ որ մենք նայում ենք Հուդայի կյանքին, հասկանում ենք, որ ինքը չհրաժարվեց իր նախկին կյանքից եւ ինքը հրաժարվեց փոխվելուն։ Եվ ինչ որ կատարվեց Հուդայի կյանքի մեջ, գիտեք, ինքը լիքը բան էր տեսել, Հուդան շատ ու շատ բան էր տեսել։ Եվ ինչ որ Հիսուս Քրիստոսը անում է այդ ամեն հրաշքները, ամեն նշանները, Հուդան ականատեսել այդ ամեն ինչին։ Ինքը տեսել էր լիքը բժշկություններ, ինքը տեսել էր, թե ինչպես են բորոդները բժշկվում, ինչպես են կաղերը քայլում, ինչպես են մեռելները հարություն առնում, եւ այդ ամեն ինչի ականատեսը Հուդան եղել էր։ Բայց այս ամեն ինչը վերապրելով հանդերձ, Հուդան իր սիրտը չէր փոխել։ Դեք, երբ որ մենք զուգահեռներ ենք տնում, ճիշտ է, պատմությունը տեղի ունեցել շատ առաջներում, բայց զուգահեռ կարող ենք տնել այսօրվա իրականության մեջ։ Շատ շատերիս եկեղեցիների մեջ կան բժշկություններ, կան հրաշներ, կան Աստծո այդ նշանները, եւ մենք տեսել ենք շատ մարդկանց, ովքեր եկել են, վերապրել են Աստծո բժշկությունը, ճաշակել են Աստծո սերը, քաղցրությունը, մեծ հրաշք է տեղի ունեցել իրանց կյանքի մեջ, իրանք շատ ուրախացել են, բայց եկել են մի պահ, երբ իրանք այդ ամեն ինչը կողքի են դրել, թողել են, ու ասել են՝ մենք մեր ճանապարհով, դուք ձեր ճանապարհով։ Մարդը չի ուզեց իր սիրտը փոխել, ժամանակավորապես ուզել է ինքը ինչ որ մի հատ ձեռքբերում ունենա, իր կարիքի մեջ իր պատասխանը տեսնի, ոգևորվի, բայց ինքը չի քայլ արել փոխվելու, որ ինքը ամբողջովին իր սիրտը նվիրի Աստծուն։ Եվ ինչ կատարվեց, երբ որ Հիսուս Քրիստոսը ընտրեց այս 12 աշակերտներին, ընտրեց հենց ընտրելու ժամանակ մի հատ շատ հետաքրքիր բան, խոսք արդարություն կա Հովանու ավետարանի մեջ 6-րդ գլխի 71 համարի մեջ, որ Հիսուս Քրիստոսը ասում է, ես 12-ից ընտրեցի եւ ձեզանից մեկը սատանա է։ Հենց Հիսուս Քրիստոսը այս խոսքերով է ասում, որ ձեզանից մեկը սատանա է։ Եվ ցավալի է, որ Հուդան էս ամեն ինչը իմանալով Հիսուս Քրիստոսի ով եղնելը, ինքը որոշեց չփոխվել եւ ինքը նույն մարդը մնաց։ Նայեք, ես ուշադրություն եմ դարձրել, որ Հիսուս Քրիստոսը ասեց այս արդարությունը, ասեց աշակերտներին, երբ որ ընդրությունը տեղի ունեցավ, ասեց, ես ընդրեցի ձեզ 12-ին եւ ձեզանից մեկը սատանա է։ Երբ որ մենք լսենք նման միտք, նման խոսք լսենք ինչ որ մեկից, մենք միանգամից կմտածենք, լավ, վերջը ով էր այդ մեկը։ Հետաքրքիրն էն է, որ աշակերտների մեջ էս քննարկումը չգնաց, թե լավ, վերջը ով է էս սատանան, ում նկատի ուներ Հիսուսը։ Նրանք լսեցին ուղղակի խոսք, որը լավ, լսեցին ուղղակի, ոչ չարձագանքեցին, ուղղակի չարձագանքեցին էս խոսքին։ Մենք տեսնում ենք մի քանի օրինակներ Աստծո խոսքի մեջ, երբ որ խոսք է հրճագում եւ աշակերտները խորությամբ չեն մտածում այդ խոսքի կարեւորության մասին։ Մեկ այս խոսքն է, որ Հիսուսը ասեց ձեզանից մեկը սատանա է, եւ մյուսը, որը ես ուշադրություն եմ դարձրել, Գործ կարակելոց առաջի գլխի 8-րդ խոսքն է, որ ասում է աշակերտներին, ասում է, դուք զորություն կառնեք եւ ին վկաները կլինեք Երուսաղեմում, Հրյաստանում, Սամարիայում եւ երկրի ծայրերը։ Եթեք այս խոսքը աշակերտներին էր ուղված։ Եվ կարևոր է մատնանշել եմ փաստը, որ աշակերտները, առաքյալները հրյա էին եւ իրանց ազգային պատկանելությամբ եւ իրանց մշակույթը այնպիսին էր, որ իրանք բացի հրյաներից բոլորին անվանում էին հետանոսներ, եւ
Պիղծային համարում նույնիսկ սամարացիներին պիղծային համարում իրանց դիպչերը կպնելը եւ այն մարդը որ շփվեր դիպչեր սամարացիներին ինքը պետք է մաքրվեր։ Այսինքն պիղծային համարում դրանց։ Եվ Հիսուս Քրիստոս երբ որ այս արդարությունն է անում որ դուք զորություն կառնեք եւ ինքը վկաները կլինեք եւ ինքը սկսում է մտածելակերպի այս փոփոխությունը բերել աշակերտների մեջ։ Ասում էին վկաներ կլինեք Երուսաղեմում, այնտեղ որտեղ դուք արդեն կաք, կլինեք Հրյաստանում, մի քիչ բացում է արդեն սամանները, հետո ասում է Սամարիայում, այնտեղը որտեղ իրանք չեն մուտ գործի եւ արգելված էր իրանց մշակույթի մեջ, որ իրանք խոսան, կպնեն, ինչ որ մեկի տուն այցելեն, արգելված էր սա, որտեղ իրանք կպղծվեին, բայց Հիսուսը բացում է մտածելակերպ իրանց եւ ասում է ամբողջ երկրի ծայրերը։ Սա մի հատ կոչ էր, որ աշակերտները երի լսեցին, բայց այն խորությամբ չընկալեցին, մինչև այն պահը, երբ որ արդեն Պետրոսը տեսնում է տեսիլքը, երբ որ սրբոցը բացված է եւ Աստված ասում է ինչ որ ես սրբեցի, դուք էլ պիղծ մի համարեք։ Այսինքն արդեն բացվել է այն սահմանը եւ չկար են մտածելակերպը, որ ինչ որ մեկը պիղծ է, ինչ որ մեկը մաքուր է, մաքուր կամ անմաքուր այդ հարցը էլ չկար։ Եվ այդ ժամանակ դեռ այդ դեռ Պետրոսի տեսիլքը դեռ Գյորգ Կարակելոցի մեջ առաջի գլխի մեջ դա տեղի չեր ունեցել, բայց իրանք լսել էին այս խոսքը, որ պիտի դուրս գան այս սամարից, բայց իրանք էլ այդ խորությամբ չընկալեցին։ Նույնպես խորությամբ չընկալեցին այն միտքը, որ Հիսուս Քրիստոսը արդեն ասեց, որ ձեզանից մեկը սատանա։ Իրանք ուշադրություն չդարձրեցին այս խոսքին, խորությամբ չմտածեցին, թե լավ վերջը ով է այդ սատանան, եւ իրանք ինչ որ մեկը մեկի վրա չսկսեցին այս ժամանակ կասկածել։ Եվ 3 տարի շարունակ Հուդան Հիսուս Քրիստոսի հետ քայլեց։ Հիսուս Քրիստոսի հետ ինքը տեսավ այն լիքը հրաշներն ու նշանները, որը տեղի ունեցավ։ Բայց ինքը հրաժարվեց իր սիրտը փոխել։ Գիտեք խնդիրը ինչումն էր, որ Հուդան որտեղից որ սկսել էր, ինքը այդտեղ էլ վերջացրեց։ Ինքը թույլ չտվեց, որ ինչ որ ինքը տեսել էր, ինչ որ ինքը լսել էր, փոխի իրեն։ Գիտեք այս մտքի մեջ մի հատ ուղերձ կա, որ ես ուզում եմ անպայման շեշտել, որ գիտեք կարևոր չէ, թե դու այնտեղ ես, որտեղ Հիսուսն է։ Բավարար չէ այն, որ դու միայն լսում ես Հիսուսի խոսքերը, բավարար չէ հավատացյալ ժողովրդի հետ մի վայրում հավաքվելը։ Գիտեք կարևորն ինչ է։ Կարևորն այն է, որ դու Աստծուն թույլ ես տալիս փոխի քո կյանքը։ Որտեւ նայեք, Հուդան Հիսուս Քրիստոսի հետ քայլեց, Հիսուս Քրիստոսի հետ կերավ, խմեց, ընկերություն արեց Հիսուս Քրիստոսի հետ, լսեց իրանց լիքը խոսքեր, տեսավ լիքը վկայություններ ու հրաշքներ, բայց այս ամեն ինչի հետ մեկտեղ ինքը որոշում չկայացրեց իր սիրտը փոխելուն։ Դրա համար ասում եմ, որ բավարար չէ այն ամեն ինչը, որ մենք ուղղակի Հիսուսի կողքին ենք, մենք ուղղակի լսում ենք Հիսուսից խոսքեր, բավարար չէ հավատացյալների հետ հոգևորների մեկտեղ հավաքվելը, բավարար չէ հոգևոր ծիսակատարությունների մեջ մաս ու բաժին ունենալը, ինչ որ մի հատ մոմ վառելը, բավարար չէ սա ինչը։ Կարևորն այն է սիրելիներ, որ մենք թույլ տանք Աստծուն, որ ինքը փոխի այսօր մեր կյանքը, որովհետև քրիստոնեությունը մեզ չի դարձնում ավելի ազատ, եւ քրիստոնեությունը ինքներով մեզ չի նմանեցնում Քրիստոսին։ Սա անձնական որոշում է, որ մենք թույլ ենք տալիս Քրիստոսին, որ ինքը մեզ փոխի։ Որ մենք կանենք ասենք, Տեր, ես թույլ եմ տալիս, որ փոխվի իմ հարաբերությունները, ես թույլ եմ տալիս, Տեր, որ փոխես իմ արժեկային համակարգը, որ դու փոխես իմ հոգին դարձնելով քոնինի պես։ Եվ ես հրաժարվում եմ նախկին կյանքից, փոխվելով դեպի քեզ եմ գալիս։ Դեք սա առաջի բանն էր, առաջի կետն է, եւ ես ուզում եմ առաջ գնանք մեկնային երկրորդ կետը, որ ես դուրս եմ գրել Հուդայի կյանքից։ Այն էր, որ Հուդան ուզում էր Հիսուս Քրիստոսին տալ ինչ որ բան, բայց ոչ ամեն բան։ Դեք սա կարևոր է շեշտադրում անենք մենք ճիշտ, որ մենք Հիսուս Քրիստոսին գալիս ենք ոչ թե մասամբ, այլ մենք գալիս ենք Հիսուս Քրիստոսին ամբողջովին։ Կարևոր է, որ մենք ոչ թե Աստուն ասելով, որ Տեր, մենք համաձայնվում ենք ինչ որ բանով քեզ հետ, մենք համաձայնվում ենք մեր կյանքից ինչ որ որոշ բանը բերենք քեզ, բայց ոչ ամենը։ Դեք սա հենց Հուդայի սխալներից մեկն է, եւ կա մի հատ շատ լավ օրինակ Աստծո խոսքի մեջ, Մարկոս ավետարանի մեջ 14-րդ գլխի մի հատ պատմություն կա, այստեղ Մարիամ Մագդալենացու պատմությունը է սիրելներ, շատ հետաքրքիր պատմություն, երբ որ Մարիամը գալիս է
Հիսուս Քրիստոսի մոտ եւ այդ յուղի ամանը բացում է եւ այդ թանկարժեք յուղը լցնում է Հիսուսի վրա, հետո իր արցունքներով լվանում է Հիսուսի ոտքերը եւ մազերով չորացնում է։ Վստահ եմ, որ այս տեսանը դուք տեսել եք նույնիսկ ֆիլմերի մեջ, երբ որ Մարիամը գալիս է յուղով ոծում է Հիսուսին, իր ոտքերը լվանում է, մազերով չորացնում է։ Գիտեք, սա երկրպագություն էր։ Սա անձնական երկրպագություն էր Հիսուսի հանդեպ որպես Աստծո որդու։ Բայց ի՞նչ տեղ ունեցավ այս պատմության մեջ, ուտանիշ կապ ուներ սրա հետ։ Գիտեք, այս յուղը երբ որ թափվեց, գրված է, որ մտածեցին իրանց մեջ, խռովեցին իրանց մտքերը եւ ասեցին, ինչի համար է այս կորուստը։ Ինչի համար է այս կորուստը։ Գիտեք, յուղը այսօր չգիտեմ ինչքան գին ունի, ում համար ինչքան գին ունի, արժեք ունի, բայց այդ ժամանակվա մեջ, այդ մշակույթի մեջ յուղը շատ մեծ կարևորություն ուներ։ Յուղը մարդկանց ապրուստի միջոց էր եւ համարում էր շատ թանկագին մի հատ բան, արժեք էր ամեն մեկ հրեայի կյանքի մեջ։ Յուղը նաև, սիրելիներ, համարվում էր օժիտ աղջկա համար եւ աղջկա ծնողները տարիներով են կաթիլ-կաթիլ հավաքում են յուղը սրվակի մեջ, որպեսզի այդ աղջիկը օժիտ ունենար եւ այդ յուղը սրվակով այդ աղջկա ապագան էր։ Ինչպես ներկան, այնպես էլ ապագան։ Եվ իրականը, եթե մենք վերցնենք, մարդու միջին աշխատավարձի տարեկան եկամուտի չափ էր այդ յուղի արժեքը։ Այսինքն բոլորը գիտեն այդ յուղի արժեքը եւ տեսան, որ ինչով մեկը, ինչով մի հատ աղջիկ գալիս է եւ այդ յուղը ուղղակի դադարում է Հիսուսի վրա, օծելով Հիսուսին։ Սալոմ ինքը երկրպագություն էր անում Հիսուսին։ Գիտեք, ու մտածեցին, թե լավ, կարելի էր ինչ-որ բան տալ Հիսուսին, բայց ոչ այս չափի, ոչ այս ճոխության էր պետք գալ Հիսուսի մոտ։ Հուդայի խնդիրը հենց սալոմ է, որ ինքը մտածում էր, որ լավ, համաձայն եմ, ինչ-որ բան կարելի է տալ Հիսուսին, բայց ոչ այս չափի, ոչ այս արժեքի բան պետք է տալ Հիսուսին։ Եվ սա էր հենց Հուդայի խնդիրը, եւ ինչ որ պատահեց իր սրդի մեջ, այդ խռովությունն էր, որ ինքը չէր ուզում Աստծուն տալ ամենը։ Գիտեք, այդ Մարիամը, երբ որ մոտեցավ Հիսուսին, ինքը Հիսուսի ոտքերի առաջ բերեց թե իր անցյալը, թե իր ներկան, թե իր ապագան, որովհետեւ շատերի կյանքը հենց կախված էր այդ յուղից, այդ ժամանակ, այդ մշակույթի մեջ, շատ աղջիկների ապագան կախված էր այդ օժիտից, այդ յուղից, որ իրանք հավաքում էին տարիներով, եւ աղջիկ ընձրելուց իրանք տեսնում էին այդ յուղը, որ աղջիկը ունի, իրանք ծնողները պատրաստվել են, այդ օժիտը պատրաստել են։ Եվ գիտեք, գալիս է պա, երբ որ դու այդ ամեն ինչը բերում ես, ուղղակի ասում ես, իմ կյանքը ամբողջովին եմ ես բերում քեզ, թե իմ անցյալը, թե իմ ներկան, որի մեջ ես որ կամ հիմա, թե իմ ապագան։ Գիտեք, Մարիամ իր ապագան բերեց դրեց Հիսուսի ոտքերի առաջ, դառնով երկրպագություն տալով Աստծուն։ Եվ մարդը, որ չէր հասկանում այս երկրպագությունը, սա անվանեց ուղղակի կորուստ։ Գիտեք, մենք ուղղակի ժամանակ չենք մերցնում Աստծուն պաշտելու համար։ Քրիստոնյան իրական ուրախությունը վայելում է այն ժամանակ, երբ որ Աստծուն տալիս է ամեն բան։ Մենք ոչ թե ասում ենք, Աստծուն պետք է տալ ինչ-որ բան, Աստծուն տանք մի փոքրը, մնացած մեզ պահենք, այլ մենք ասում ենք, որ Աստծուն կարևոր է տալ ամբողջը, որովհետև մեր կյանքը, մենք մեզանով չենք կարողանում այդ ուրախությունը վայելել, եթե Աստված չլինի մեր կյանքի մեջ։ Եվ եթե Աստված է մեր կյանքում ամեն բան, սիրելիներ, էլ ինչի մասին է խոսքը, որ մենք մեր կյանքը ընծայենք Աստծուն, ամեն բան բերենք Աստծո առաջ, ասենք, Տեր, մեր անցյալը, մեր ներկան, մեր ապագան, ամեն բան մենք բերում ենք քո ձեռքերի մեջ։ Եվ սա մենք կորուստ չենք համարում։ Ասենք առաջ սիրելիներ, եւ երրորդ դասը, որ մենք կարող ենք քաղել, ուշադրություն դարձնենք, որ Հուդան երկրպագությունը անվանում է կորուստ։ Այն ժամանակը, որը Մարիամը երկրպագություն էր անում Հիսուսին, դա Հուդայի աչքերում դիտարկվեց որպես ուղղակի կորուստ։ Սա անիմաստ կորուստ էր Հուդայի համար։ Եվ եթե մենք չենք ուզում նույն Հուդայի ճանապարհով գնալ, սիրելիներ, պետք չէ ասել, որ երկրպագությունը դա անիմաստ ժամանակի կորուստ է։ Կարևոր չէ, թե մենք այսօր
ինչ հարավարնությունից են, կարևոր չէ թե մենք այսօր ինչ տիպի եկեղեցի ենք հաճախում սիրելներ։ Աստծո խոսքը ես վստահ եմ, որ սա հեղինակություն է բոլորիս համար, եւ Աստծո խոսքի մեջ գրված է, որ մենք պետք է փառաբանություն պարսասնենք Աստծուն։ Մենք պետք է Աստծուն տանք արժանավայել փառաբանություն։ Եվ գիտեք, սաղմոսները լավագույն են փառաբանության մոդելներն է տալիս սաղմոսների գրքի մեջ, թե մենք ինչպես պետք է փառաբանենք Աստծուն, ինչպես մենք պետք է գողություն պարսասնենք Աստծուն, եւ մոդել, որը տրված է սաղմոս 150-ի մեջ, որ ասում է բոլոր երաշտական գործիքներով մենք պիտի Աստծուն օրհնենք, որ պիտի ծափերով Աստծուն օրհնենք, մենք պարելով պիտի Աստծուն օրհնենք, եւ ամեն լեզու պիտի դավանի, որ Աստված կենդանի է։ Գիտեք, սա հրաշալի է, որ պիտի մենք ձեռքեր բարձրացնենք դեպի վեր եւ հրճակենք, որ մեր Տերը կենդանի է։ Սա երկրպագություն է սիրելն է, սա փառաբանություն է, որ մենք արձակում ենք մեր միջից։ Եվ կարևոր չէ, գիտեք, ինչպիսին է մեր մտածելակերպը, այսօր կարևոր է, թե Աստծո խոսքը ինչ միտք ունի մեր փառաբանության համար։ Որ սա ժամանակի կորուստ չէ սիրելներ, սա անիմաստ ժամանակ մենք չենք հասկանում, ուղղակի շատ դիր կարտալով, ուղղակի շատ երկելով, հա, ուղղակի ինչ որ մեկ եկեղեցի հաճախ խելով, սա սիրելն է, ժամանակի կորուստ չէ։ Հիշենք, որ Հուդան մտածեց այսպես, որ երկրպագությունը սա ուղղակի կորուստ էր, եւ սա այս մտածելակերպը Հուդային լավտեղ չտարավ։ Եվ կան այսօր շատ մարդիկ, որ ասում են, դե ինչ է, հավաքվում եք այդքան, կարդում եք շատ, մի խորացեք դրա մեջ շատ, որովհետեւ այս ամենը ժամանակի կորուստ է։ Ես ուզում եմ հաստատել այդ մարդկանց, միտե խորանալը Աստծո մեջ, դա կորուստ է, միտե խորանալը երկրպագության մեջ, դա կորուստ է։ Գիտեք, երկրպագությունը, Աստվածպաշտությունը իմ համար միած շատ կարևոր դեր ու նշանակություն ունի, որովհետև ես նախ առաջին ճանաչում եմ Աստծուն, ես գիտեմ ում եմ ես երկրպագում, որովհետև շատ շատերը այսօր կարող են երկրպագություն անել, բայց իրանք չիմանան ում են անում։ Գիտեք, սրբերի դուր քնածողներ, ես ուզում եմ ձեզ հարցնեմ, թե դուք գիտեք ում եք երկրպագում։ Ես գիտեմ, ես ում եմ երկրպագում, ես գիտեմ իմ երկրպագությունը ում է ուղված, որովհետև ես ճանաչում եմ Աստծուն, ես թույլ եմ տվել, որ Աստված փոխի իմ կյանքը, եւ ես քայլում եմ այսօր իրա հետ։ Դեք սա միատ միաբանություն է, սա սիրո միաբանություն է, որ դու հասկանում ես առաջին դու ով ես, երկրորդ հասկանում ես Աստված ով է, եւ հասկանում ես, թե դու ով ես Աստծո մեջ։ Եթե դու այս ամենը չես հասկանում, ինչ որ անես, սա կարող է կրոնի մեջ լինի, բայց իրական ասած պաշտությունը չլինի սիրելիներ։ Դրա համար մենք ասում ենք, որ մեր երկրպագությունը, մեր պաշտամունքը, դա անիմաստ ժամանակի կորուստ չէ, դա թոշակառուների հավաքույթ չէ, որ ասես հավաքվեք, ժամանակ մերցնեք, մինչև մահանանք գնանք։ Մենք ասում ենք, որ մենք մեր կյանքը նվիրել ենք Աստծուն, այն Աստծուն, որ իր կյանքն է մեր համար նվիրել։ Դեք սա փոխադարձ սիրո վերաբերմունքի առաստված, սիրո վերաբերմունք առ Աստված, եւ այն մարդիկ, ովքեր սիրում են Աստծուն, գիտեն այս խոսքի արժեքը, որ մենք մեր կյանքը ընդառնում ենք Տիրոջը, եւ սա ժամանակի կորուստ չէ։ Հուդան այսպես մտածեց, որ սա ուղղակի կորուստ էր, պետք չէ այդ չափով, լավ է, որ մենք ինչ որ չափով Աստծուն նվիրվենք, եթե նվիրվենք, լավ է, որ մենք ինչ որ չափով Աստծուն պաշտենք, մեր պատյաձածի պես գնանք, ինչ որ մի հատ բան անենք, ասենք, Տեր Աստված, մենք սա քո համար արեցինք, մեր մտածածի պես, որ երևի թե դու ես ձև ես ուզում քեզ պաշտենք։ Գիտեք, սա ժամանակի կորուստ չէ, մենք գիտենք մեր պաշտամունքը ինչպես են կազմակերպում ըստ Աստծո խոսքի, Աստծո խոսքի հիման վրա, եւ մենք գիտենք, որ սա ամենալավագույն ժամանակն է, որ մենք կարող ենք ներդնել այս կյանքի մեջ, դա Աստծուն փառաբանություն բարձրացնել է եւ Աստծուն ծառայելն է։ Եկեք առաջ գնանք սիրելիներ եւ խոսանք 4-րդի մասին, 4-րդ դասի մասին, որը ես առանձնացրել եմ, ընդամենը 7-ն է, ասեմ, որ շատ-շատ չէ, 7-ն է, եւ մենք հասել ենք արդեն 4-րդին։ 4-րդ դասը Հուդայի կյանքից էր, որ Հուդան գիտեր Հիսուսի մասին, բայց նա չգիտեր Հիսուսին։ Գիտեք, սա զարմանալի է, բայց վերջին ընթրիքի ժամանակ Հիսուսը մի հատ բան ասեց։ Դա Մատթեոս 26-րդ գլխի 21 համարում է ասված։ Ասում է, որ ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզանից մեկը կմատնի ինձ։ Եվ այստեղ ընկավ այդ խարտաշփոթը աշակերտների մեջ։ Իրանք հավաքված էին ընթրիքի ժամանակներ, վերջին ընթրիքներ, եւ Հիսուսը այս հայտարարությունը անում, որ ինչ որ մեկը ձեզանից, որ այստեղ նստած է, ինչ որ մեկը կմատնի ինձ։
Գիտեք, նույն համայրան, նույն խոսքը կարող ենք վերցնել, որ նոր 3 տարի առաջ Հիսուս Քրիստոսը ակնար գարեց, որ ես ձեզ ընտրեցի 12-ին, եւ ձեզանից մեկը սատանա է, անցավ 3 տարի, եւ Հիսուս Քրիստոսը արդեն վերջին ընթրիքի ժամանակ ես խոսն է ասում, որ ձեզանից մեկը կմատնի ինձ. Եվ դեք որն է հետարքիրը, ես ինչ եմ ուշացում դարձել, ես կարծում եմ երեք ես խոսքը ես Մատթեոսի 26-րդ գլխի 25-րդ համարի մեջ ինչ ասում, շատ հետարքիր բան է, ես միտքը որ երբ որ լսեցին աշակերտները, բոլորը միանգամից ասեցին, միթե ես եմ Տեր, միթե ես եմ Տեր, եւ միայն Հուդան պատասխանեց այլ կերպ ասելով, միթե ես եմ Ռաբի. Առաջին հատկից կարծում ենք, իրա մեջ շատ բան չկա, կարող ենք կարդալ ասնել, բայց դեք միտքը ինչումն է, որ Ռաբի նշանակում է ուսուցիչ, Ռաբին Տերը չէ, Տերը դա ամենակարողն էր, դա Աստված էր, բայց Հուդայի համար նա ուսուցիչ էր, նա Ռաբի էր, բայց նա ինչպես իրա համար Տերը չէր, որ ինքը չհրճագեց, որ միթե ես եմ Տեր, այլ ասես միթե ես եմ Ռաբի, այսինքն միթե ես եմ ուսուցիչ, դիմեց ոչ թե Տերով, ինչպես մյուսները այդ ժամանակ ասեցին Տեր, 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 Հուդան այլ կերպ արձագանքեց ասելով ուսուցիչ, Ռաբի. Այսինքն դու իմ Տերը չես, իմ կյանքի Տերն էլ չես. Դեք սա մենք իմ կողմից կարող եմ ավելացնել այս միտքը, բայց այն ինչ որ գրված է, որ բոլորը ասեցին Տեր, բայց միայն Հուդան էր, որ ասեց Ռաբի. Այսինքն ինքը չմոդեցավ այստեղ Հիսուսին իսկական ձևով. Գիտեք, կարելի է ծնվել քրիստոնեական ընտանիքում, իմանալ լիքը բան Քրիստոսի մասին, բայց երբեք չճանաչել անձնապես Հիսուսին որպես քո սեպական Տեր ու Փրկիչ. Մենք կարող ենք շատ ինֆորմացիաներ լսել, մենք կարող ենք շատ ու շատ ֆիլմեր նայենք Հիսուսի մասին, շատ ուղղակի ինֆորմացիա ունենանք. Գիտեք, սա չի փոխում մեր կյանքը, սա չի փոխում մեր մտածելակերպը Հիսուսի հանդեպ, որ մենք իրան Տեր ընդունենք. Մենք կարող ենք ընդունենք որպես իրան լավ մարդ, մարդ, ով որ ուղղակի լավն էր, մարդիկ բռնեցին իրան, խաչեցին, ուղղակի իրան չհասկացան, իրան միտքը գաղապարը վեր էր այս աշխարհի գաղապարից, մարդիկ չհասկացան, դրեցին, խաչեցին իրան, ինքը շատ մեղք էր, աստծո ծրագրով չէր դա, լիքը բան կարող է մարդը մտածել. Բայց ասեմ, որ Հիսուս Քրիստոսի խաչվելը, Հիսուս Քրիստոսի չարչարվելը, խաչվելն ու հարությունը դա աստծո ծրագիրն էր. Ոչ թե անհաջողություն ու դժբախտություն տեղ ունեցավ Հիսուսի հետ, այլ սա ծրագրած միսիա էր, առաքելություն էր, եւ դա էր հենց նպատակը Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու, որ ինքը պետք է գար աշխարհ, եւ ինքը պետք է ծնվեր կույսից, Սուրբ Հոգու միջոցով, ինքը պետք է ապրեր կատարյալ կյանք, եւ ինքը պետք է մարդկության համար չարչարվեր, ինքը պետք է խաչվեր, ինքը պետք է մահանար, եւ պայմանը ամենակարևոր, որ երրորդ օրը նա պետք է հարություն առներ մեռելներից։ Գիտեք, սրանով մենք կարող ենք մոտենալ Աստծուն այս խաղապահ ունենալով, երբ որ մարդը ուղղակի հիմա է, լսեցիք այս խոսքը, սա ուղղակի ինֆորմացիա է, բայց կա սրա հետ նաև կոչ, որ մենք ամեն մեկս պետք է ընդունենք Հիսուս Քրիստոսի խաչը մեր կյանքի մեջ, Հիսուս Քրիստոսին ընդունենք որպես մեր կյանքի սեպական Տեր եւ Փրկիչ, հետ դառնալով մեր մեղքերից եւ հրաժարվելով նախկինում ինչ որ արել ենք, ասենք Տեր, մեր նախկին կյանքը դա նախկինում էր, մենք այսօր հետ ենք դառնում մեր մեղքերից, մենք հետ ենք դառնում մեր նախկին կյանքից, եւ մենք այսօր մենք քեզ հետ քայլենք, մենք այսօր ընդունում ենք, որ դու ինձ համար խաչը բարձրացար եւ իմ մեղքերի պատիժը դու քո վրա վերցրեցիր, եւ ես ընդունում եմ Հիսուս Քրիստոս քեզ որպես իմ կյանքի սեպական Տեր ու Փրկիչ։ Գիտեք, մենք սրանով ենք քայլանում մոտենալու Աստծուն, եթե զուտ ուղղակի ինֆորմացիա մենք ունենանք, մենք ուղղակի ինֆորմացված կլինենք, բայց Աստծո հետ մենք հարաբերություն չենք ունենա։ Եմ մենք ուզում ենք Աստծուն տալ մեր սիրտ ամենակարևորը, որ մենք Հուդայի պես չտանք Աստծուն ինչ որ բան, այլ մենք տանք ամեն բան։ Գիտեք, մի հատ զարմանալի բան, որ ես նկատում եմ այս պատմության մեջ, այն է, որ տարիների ընթացքում, գիտեք, Հիսուս Քրիստոսը գիտեր, որ Հուդան իրան մատնելու էր, բայց որքան զարմանալի է Հիսուսը, որ ինքը մի հատ հուշում չտվեց, ինքը ամենասկզբից է ակնառ գարեց, ճիշտ է, որ ձեզանից մեկը սատանա է, եւ ամենավերջում էլ ինքը վերջին ընթրիքի ժամանակ այլ ասեց, որ ձեզանից մեկը ինձ մատնելու է, բայց ես 3 տարիների ընթացքում Հիսուս Քրիստոսը ոչ մի ակնարկ չարեց, թե դա ով է,
որպեսզի խռովություն չմտներ աշակերտների մեջ եւ հուդային չհալածեին առաքյալները։ Նույնիսկ իմանալով ինքը չնսեմացրեց հուդային բոլորի առաջ, թողեց մինչեւ վերջ, մինչեւ հուդան ինքներով կբացահայտեր իրեն։ Գիտեք, սա խոսում է Հիսուս Քրիստոսի հրաշալի այդ բնության մասին, իր սիրո մասին է խոսում, որ անկախ այն բանից, երբ որ դու գիտես կողքդ ով է, բայց դու չես բարձրացնում դրա մասին։ Գիտեք, եթե մեր կյանքում սատանա հայտնվեր, բոլորը կպատմեին դրա մասին։ Բայց Հիսուսը, երբ որ իմացավ Հուդայի անելիքի մասին, թույլ չտվեց, որ մյուս աշակերտները դեմ դուրս գային Հուդային։ Եվ այս 3 տարիների ընթացքում Հիսուսը միշտ լռում էր այդ փաստի մասին, անկախ նրանից, որ ինքը արդեն գիտեր, թե ով է իրան մատնողը։ 5-րդ տասը սիրելիներ, որը մենք կարող ենք քաղել այս պատմությունների մեջ։ Մենք Հուդան չգիտեր ճիշտ ժամանակը։ Հուդան չէր հասկանում ժամանակները։ Գիտեք, ինքը լսել էր արքայության գալու մասին, որ Հիսուսը լիքը անգամ ասում է, շատ անգամ ասում էր, որ երկնքի արքայությունը այսպիսին է, որ գալու է Աստծո արքայությունը, որ գալու է, եւ ինքը չէր հասկանում ժամանակները։ Դեք ուղղակի մի հատ վարկա, ուղղակի մի հատ տեսակի այդ, որ ես լսեցի, եւ աստվածաբանական տեսանկյուններ կա սրանով, ես չեմ համոզում, որ սա հենց փաստ է, բայց մի հատ տարբերակ կա ուղղակի այս Հուդայի մատնության դավաճանության հետ կապված, որ ուզում եմ ուղղակի ակնարկեմ։ Սա հիմք չէ բոլորի համար, բայց ուղղակի ակնարկեմ, որ Հուդան չէր պատկերացնում, որ իր այդ քայլի պատճառով Հիսուսը կխաչվեր։ Հուդան հավատում էր, որ եթե մատնի Հիսուսին եւ զինվորները կան Հիսուսին դրդելու, այդ կերպով ինքը կմոդեցներ Աստծո արքայությունը։ Եվ մտածում էր հնարավոր է, որ կարող է հեղափոխություն լինի, որովհետև այդ ժամանակ Իսրայելը գտնվում էր Հռոմի իշխանության տակ, ինքը Հռոմի գերության տակ էր, եւ կարող է մտածում էր, որ ինքը այդ քայլով կբերի մի հատ հեղափոխություն այդ երկրի մեջ, որ Հիսուս Քրիստոսին մատնելով Հիսուս Քրիստոսը թույլ չի տա, որ զինվորը իրան բռնեն, որովհետև Հիսուսը հրաշագործ էր, եւ այդ հրաշագործը թույլ չէր տա, որ իրան ձերբակալեն։ Եվ կարող է մտածել, որ երկրում հեղափոխություն լիներ։ Այդպես ասած, Հուդան չէր հասկանում ժամանակները, թե երբ էր գալու այդ արկայության ժամանակը, որ պիտի Հիսուս Քրիստոսը տիրեր։ Սա ուղղակի վարկած։ Գիտեք, մենք չենք կարող Աստծուն շտապեցնել, որ մեր կյանքում անի ինչ որ բան, ինչ որ մենք ենք ուզում։ Մենք չենք կարող Աստծուն ստիպել, որ նա շարժվի այն ժամանակ, երբ որ ինքը ասում է «Սպասիր»։ Գիտեք, մենք չենք կարող ասել, որ եթե դու այս շաբաթվա մեջ չշարժվար, մենք կանենք այն, ինչ որ մենք ենք մտածել։ Գիտեք, սա սխալ է, որ մենք կվերցնենք ամեն այս գործողությունները մեր վերահսկողության տակ, եթե դու չշարժվար ես ժամանակում։ Գիտեք, Աստծո ժամանակները շարժվանակ մարդուն ձեր չեն տալիս, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է հնազանդվենք Աստծո ժամանակներին։ Մենք պետք է հնազանդենք Աստծո խոսքին, անկախ այն բանից, թե դա մեզ ձեռնտու է, թե ձեռնտու չէ։ Եվ կարևոր է հասկանալ տիրոջ ժամանակը, թե Աստծո խոսքը ինչ է խոսում ժամանակների մասին, երբ է գալու թակավորությունը, երբ է լինելու Հիսուս Քրիստոսի երկրորդ կարուստը։ Գիտեք, սա մի հատ հարց է, որ այս օրինի շատ տալիս են մարդիկ իրար, թե հնարավոր է այս օրի մեջ կա Հիսուսը, հնարավոր է ուզում են, որ ինչ որ մեկը պատասխանի այդ հարցին։ Գիտեք, սա հարց է, որոնով Հիսուսն է չպատասխանեց։ Ասաց, ոչ մեկը չգիտի իմ երկրորդ կարուստի ժամանակները, ոչ մեկը չգիտի, այնպես որ եթե մեկը այսօր կանգնի ասի, որ ես գուշակել եմ, թե երբ է Հիսուսը գալու, պետք չէ ուղղակի հավատալ ու լուրջ պետք չէ վերաբերվել այդ խոսքերին, որովհետև առաջինը Հիսուս Քրիստոսը ասաց, որ ես չգիտեմ գալու ժամանակները, երբ որ Հայրը ուղարկեց այդ ժամանակը, ես կգամ։ Վեցերորդ տասին ասենք, արդեն մենք մոտենում ենք ավարտին, մեզ մնաց մի հատ կետ, եւ մենք հիմա գնանք 6-րդը, երբ որ Հուդան ասաց զինվորներին, որ երբ որ կտանեմ ձեզ այն վայրը, որտեղ Հիսուսն է, նա ասեց, դուք թաքնվեք եւ սպասեք, եւ երբ որ ես մոտենամ իրան, ես կհամբուրեմ եւ այդ ժամանակ դուք բռնեք նրան։ Սա գրված է Մատթեոս ավետարանի 26-րդ գլխի 48-րդ համարում։ Գիտեք, այս կարևոր խոսքը բռնեք նրան, որոշ թարգմանություններում ասում է, որ բաց չթողնեք նրան։ Ճիշտ է, այս կոչը արված է զինվորներին Հուդայի կողմից,
Բայց մենք կարող ենք այսօր այս խոսքը վերցնել որպես քարտություն այսօրվա համար։ Որ երբ որ դու հանդիպել ես Հիսուսին, դու նրան բաց չթողնես։ Սա միակ ուղեց է զինվորներին, բայց այսօր մենք կարող ենք վերցնել որպես քարտություն, որ երբ որ մենք հանդիպենք Հիսուսին սիրներ, մենք նրան հանկարծ բաց չթողնենք, մենք ամուր բռնենք նրան և հետևենք նրան։ Կարևոր չէ թե մենք այսօր ինչքան խորն ենք ընկել։ Ես երաշխավորում եմ, որ Հիսուսը մեզ երբեք չի թողնում։ Եթե դու ինքդ իրան չթողնես, նույնիսկ այն ժամանակ, երբ որ մտածում ես, որ մազից ես կախված, նույնիսկ այդ ժամանակ Հիսուսը քեզ չի թողնում։ Եթե մի օր հանդիպել ես Հիսուսին, ապա մի թող Հիսուսին, բռնվենք Հիսուսից սիրելիներ, վերադարձեք Հիսուսի մոտ այն վիճակով, որով որ կաք, ձեր մեղքերով, ձեր խնդիրներով, ձեր ամոթով, շարունակեք միշտ վերադառնալ Հիսուսի մոտ, որովհետև գիտեք նրա սերը մեր հանդեպ անսահման է, և նա չի թողնի ինձ, և ես էլ չեմ թողնում նրան։ Դեք Աստծո սիրո մասին մենք ինչքան խոսանք, այնքան կարելի է խոսալ, և մենք շատ կարող ենք տեսնել Աստծո սիրո դրսևորումը մեր կյանքում, որտեղ ինչքան սիրեց մեզ, անկախ այն բանից, որ մենք կար ժամանակ, որ մենք իրանից հեռու էինք, կար ժամանակ, որ մենք իրան չենք սիրում, մենք ուղղակի գիտենք իրա մասին, մենք մտածում ենք, որ մենք Աստծո հետ ենք, բայց իրականում մենք իրա հետ չենք, մենք չունենք անձնական երկրպագություն, մենք չունենք նվիրում առաստված, մենք չենք նվիրել մեր կյանքը իրան, մենք ուղղակի գիտենք, որ հատ է, մենք ուղղակի Աստված կա, Հիսուսը կա, աղոտքը կա, ինչո՞ւ մի հատ բան կաղոտենք, ինչո՞ւ մի հատ երևույթային, ինչ-որ բաներ, բայց չկար այդ նվիրումը։ Բայց դեք Աստծոսը նրանում է, որ անկախ այդ բաներից, որովհետև մենք ինչ վիճակում ենք եղել, այդ վիճակի մեջ Աստված մեզ հրավեր տվեց, Աստված մեզ կանչեց և փրկության ձեռք մեկնեց ամեն մեկիս։ Դա է Աստծո սերը։ Եվ մենք վերջում Աստծո սիրո մի հատ գեղեցիկ համար իրար հետ կնայենք, թե Աստծո սիրո դրսևորումը ինչպիսին է և որն է այսօրվա տոնի առիթը, այս ուրախության առիթը որն է հենց Աստծո սիրո մեջ։ 7-րդ դասին մենք ուզում ենք, ես ուզում եմ առադառնալ, սա այն է, երբ որ դու չես վերջացնում քո առաքելությունը, երբ որ դու չես վերջացնում քո առաքելությունը, ապա ինչ որ մեկը կվերջացնի այն քո փոխարեն։ Գիտեք, երբ որ Հուդան մատնեց Հիսուսին, տեսավ, թե ինչպես են նրան հարվածում, ինչպես են իրան ձեռք առնում, գիտեք, այդ ամենը Հուդային ստիպեց, որ ինքը վերցրեց այդ 30 արծաթը, որով որ ինքը դավաճաներ էր Հիսուսին մատնել էր, ինքը վերցրեց այդ 30 արծաթը, գնաց տաճար ու ինքը գցեց տաճարի հատակին։ Բան, որ նոր խանգարել էր իրա ու Հիսուսի հարաբերությանը, ինքը հասկացավ այդ 30 արծաթի մեջն էր ուղագի։ Ինքը չհասկացավ, որ իրա սրտի մեջն էր այդ բանը տեղի ունեցել, ինքը գիտեր, թե խնդիրը այդ 30 արծաթն է։ Ինքը ասեց, գնամ, ես խնդրից ազատվեմ, փոխանը նրա, որ ինքը իրա սիրտը փոխեր, ինքը իրա սիրտը բերեր Աստծուն, ասեր, Տեր, ես սխալ եմ գործել։ Ինքը փոխան իրա սիրտը բերեր, ինքը տարավ այդ 30 արծաթը, մտածեց, թե դա է ամբողջ խնդիրը, տարավ ասեց, ես է ես 30 արծաթը, որ նոր խանգարեց իմ ու Հիսուսի հարաբերությանը, ես որ պատ է տարեմ իմ մեջ, գցեց ուղագի տաճարի հատակին, տեսա ինձ պետք չէ։ Դե խնդիրը այդ արծաթները չեն, խնդիրը ես որ մեր սրտի դիրքն է, այն բանը, ինչ որ խանգարում է այսօր մեզ մոտենալու Աստծուն։ Գիտեք, եկեք պոգենք դա մեր կյանքի միջից, պոգենք մեր սրտից, ինչքան ուզում է հաճելի լինի այդ սխալը, որ նոր մենք անում ենք։ Սիրելիներ, եկեք այսօր մենք փոխվենք, բերենք, կտրենք մեզանից, դենք գցենք և ասենք, սա մեզ պետք չէ, բայց թող դա լինի մեր սրտի միջից, ոչ թե ուղղակի ձեռքից բաց թողնես, բայց սրտում այդ մնա, այլ թող սրտից պոգված լինի դա, որ մենք գցենք, ասենք, ես էր մեզ խանգարողը և սա էլ մեզ պետ չի, ես ուզում եմ մոտենալ եսօր Հիսուսին, ես ուզում եմ հարաբերություն ունենալ Հիսուսին։ Բան, որ նոր Հուդան կործրել էր, դա Հիսուսի հետ հարաբերությունն էր։ Ինքը գիտեր, թե այդ արծաթով ուղղակի հարցը կլուծվեր, բայց արծաթով հարցը չէր լուծվի, կարևոր էր սիրելիներ սրտի փոփոխությունը, դա էր Հիսուսը սպասում։ Եվ վերջը մենք տեսանք Հուդայի վերջը, թե ինչպիսին եղավ, որ ինքը տեսնելով ես ամեն ինչը, ինքը իրան չներեց, ինքը չհամակերվեց ես վիճակի հետ, արդ ինքը գցեց այդ արծաթները, ասես պետ չի ես արծաթները ինձ, իրա խաղաղությունը ինքը կորցրել էր, եվ ինքը գնաց կախվավ, իրա կյանքին վերջ տվեց Հուդան, եվ իրա կյանքը այդ ձև ավարտվեց։ Ինքը չտեսավ այդ հաղթանակը, ինքը չտեսավ
Հիսուս Քրիստոսին հաղթանակած։ Մյուս առաքյալները, աշակերտները բոլորը տեսան Հիսուսին հաղթանակած, բայց Հուդան հենց այդտեղ վերջացրեց իր կյանքը։ Վերջացրեց իր առաքելությունը, ինչի համար որ ինքը ընդրված էր, ինքը հենց այդտեղ վերջացրեց։ Եվ Հիսուսը իր մեջ մնաց որպես չարչարված մեկը, որպես ծեծված մեկը։ Ինքը հետև էր տեսել վերջում Հիսուսին, եւ ինքը գնաց կախվավ հենց այդ տեսարաններով։ Բայց այն մարդիկ, ովքեր որ գիտեք, թե եւ իրանք փախան աշակերտները, փախան Հիսուսի մոտը չմնացին։ Նրանք Պետրոսն էր, որ հերվից հետևում էր, որ 3 անգամ էլ ինքը ուրացավ Հիսուսին, թե ես իրան չեմ ճանաչում։ Բայց այս ամեն ինչից հետո, գիտեք, ունեցան զղջում առաքյալները, աշակերտները զղջում ունեցան, Պետրոսը զղջում ունեցավ, ունենք թեև սխալ էր, բայց ինքը չգնաց կախվավ։ Ինքը զղջում ունեցավ եւ քայլ արեց ինքը Աստծուն մոտենալու։ Եվ Հիսուսը հայտնվավ իրանց հարություն առած, ինքը թաղվավ Հիսուս Քրիստոսը, խաչվեց, թաղվավ եւ երրորդ օր ինքը հարություն առավ։ Դիտեք, նախքան հարություն առնելը աշակերտները վախեցած էին, վախեցած հավաքված էին, եւ Հիսուս Քրիստոսի հայտնվելով իրանք մխիտարություն ու հույս ունեցան։ Ես ուզում եմ Հուդայի այս 7-րդ կետի մասին մի բան էլ ակնարկեմ, որ երբ որ մենք չենք վերջացնում, մեր կորզը ինչ-որ մեկը կվերջացնի, եւ այս բանը տեղի ունեցավ Հուդայի հետ։ Երբ որ Հուդան կախվավ եւ չշարունակեց իր ամիսիան, գործ կարակելոց առաջի գլխի 23-26-րդ խոսքի մեջ պատմվում է այն մասին, որ առաքյալները հավաքված էին եւ իրանք ունեն երկու թեկնածու, թե ով պետք է լրացներ Հուդայի տեղը։ Այսինքն 12-ը պետք է լինեին, առաքյալ մեկը դադար էր մնացել, եւ պետք էր ինչ-որ մեկը, որպեսզի այս 12-ը համալրվեր։ Եվ կան երկու հոգի, ովքեր առաջադրված էին, եւ վիճակ գծելով ընդրվեց մեկը, որը Մատաթյան էր։ Մատաթյան եղավ Հուդայի փոխարեն։ Եվ այն պսակ, այն պարգևը, որոնոր երկնքում էր պատրաստված, որ մենք կարդում ենք Հայտնության գրքի 21-րդ գլխի 14-րդ խոսքի մեջ, որ ասում է երկնային այդ քաղաքի տեսարանը բացատրում, ասում է երկնային քաղաքը 12 սյուների վրա էր, եւ այդ 12 սյուների վրա գրված են 12 առաքյալների անունները։ Դեք եւ ասում է Հուդայի անունը ճնջված էր, եւ Հուդայի անվան փոխարեն գրված էր Մատաթյայի անունը։ Սա էլ է մեզ ուղերձ, որպեսզի մենք ամուր կարճենք սիրելիներ, ամուր կարճենք այն կոչումից, որն ասված մեր մեջ դրել է, որտեղ Հայտնության 3-րդի 11-ում ասում է. «Ահա ես գալիս եմ շուտով, պահիր այն, որ ունես, որ ոչ ոք չառնի քո պսակը»։ Ոչ ոք չառնի քո պսակը, ինչպես տեղի ունեցավ Հուդայի հետ, որ այն փառավոր պսակը, որն իրա սպասում է երկնքում, Մատաթյան վերցրեց այդ պսակը։ Եվ այն անունը, որ պիտի գրված լիներ Հուդա, սյուներից մեկի վրա, ջնջվեց եւ գրվեց Մատաթյայի անունը։ Գրեք, աշակերտները այս ամեն պատմությունից հետո վախեցած էին, վախեցած նստած սպասում էին, գիտեք, եսը հավատում էին, իրանք ունեին խոստում, իրանք գիտեին, որ Հիսուսը ասել էր մարդու որդին կթաղվի, եւ երրորդ օրը հարություն կար, իրանք ունեին այս խոստումները, բայց միևնույն ժամանակ իրանք տեսել են Հիսուսի մահը, իրանք գիտեին, որ մարդ Տեր, իրանց ընկերը, ուսուցիչը, ով որ իրանց հետ էր, այլևս իրանց հետ չէ, եւ իրանք արդեն մենակ էին։ Իրանք գիտեին, որ Հիսուսի հետ իրանք ամեն ինչ կարող էին, Հիսուսը հրաշագործ էր, Հիսուսը ամենաամենան էր, հեղինակություն էր, եւ իրանք Հիսուսի հետ պրոբլեմ չունեին, եւ այսօր իրանք փաստի առաջ են կանգնած, որ այսօր այդ Հիսուսը արդեն թաղված է, եւ խուճապ կար իրանց մեջ, խուճապ կար առաքյալների մեջ։ Եվ երբ որ Հիսուս Քրիստոսը, գիտեք, հարություն է առնում, սա է հենց ավետիսը, սա է հենց բարիլուրը, որ հրճակվեց, որ նա այստեղ չէ, հենց գերեզմանի մեջ, հեշտակ երբ որ հայտնվեց, ասեց, նա այստեղ չէ, նա հարություն է առել։ Սա ամենակարևոր մի հատ պատգամն է, լուրն էր, որը իրանք սպասում էին այդ նեղության մեջ, իրանք նստած սպասում էին, թե պիտի գա այդ երրորդ օրը, երբ պիտի գա այդ երրորդ օրը, իրանք վախի մեջ էին, սպասում էին, թե երբ պիտի նաև կան իրանց հետևից, որովհետև Հիսուսին արդեն տարել էին, եւ գիտեին Հիսուսի հետևորդներ կային, եւ իրանց վախը նաև էր, որ
Նույն ճակատագրին չարժանան իրանք այդ ժամանակ, ինչ որ Հիսուսը արժանացավ։ Իրանք այդ վախերի մեջ են նստած, թե լավ, ինչ պիտի լինի մեր վերջը։ Բայց Հիսուսը երբ որ հարություն առավ, սա մի հատ ուրախության ավետիս էր բոլորի համար, սա մի հատ հույս էր բոլորի համար, որ ինչին որ հավատացել ենք սիրելիներ, ինչին որ նվիրվել ենք, դա իզուր կորուստ չէ։ Եվ աշակերտները, ովքեր վախեցած էին այդ ժամանակ, գիտեք, այդ աշակերտները, երբ որ տեսան Հիսուս Քրիստոսին հարություն առած, իրանք արդեն հույս ունեին, եւ իրանք արդեն գիտեին ինչի համար են դուրս գալու, եւ իրանք գիտեին թե ում են քարոզելու, եւ ինչի համար իրանց կյանքը տնելու։ Նույնպես եւ մենք սիրելի ես, որ մենք գիտենք ինչի համար ենք մենք մեր կյանքը տրել, ում համար ենք մեր կյանքը տրել, ում ենք մենք հավատում, ում ենք մենք երկրպագում։ Մենք ես ամեն ինչը գիտենք սիրելիներ, դրա համար այս պաշտամունքը, այս ասված պաշտությունը մեր համար ժամանակի կորուստ չէ, սա մեր համար ուրախություն է, եւ այն ամենաթանկ բանը, ինչ որ մենք ունենք, այսօր մենք բերում ենք Աստծուն, եւ այս ժամանակը սա ամենափոքրիկ չնչին բանն է, որ մենք կարող ենք այս ժամանակի մեջ Աստծուն պաշտենք, սա ամենաքիչն է, որ մենք կարող ենք Աստծուն տանք, որովհետեւ Աստված ինքն է սերը, Աստված ինքը սիրո խորհրդանիշն է, եւ իրանից սեր է բխում։ Եվ մի հատ համար, որ ես ուզում եմ ուղղակի հիշենք բոլորս, բոլորս շատ քաշ ծանոթ համար է, Հովանու 3:16-ը, որ ասում է, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մենք ես ուրախ ենք, որ մենք կորած չենք, որ մենք գնված ենք Աստծո սիրով, եւ ես համարում եմ, որ սա իմ կյանքի ամենամեծ նվերն է Աստծո կողմից արված։ Սա Աստծո ամենամեծ նվերն է իմ կյանքի մեջ, դա Հիսուս Քրիստոսն է, որ ինքը իր կյանքը դրեց ինձ համար, եւ ես ասում եմ բոլորին, որ սա ինձ համար մեծ ուրախություն է, եւ սա բավականին առիթ է, որ ես իմ կյանքը նվիրեմ Աստծուն, որովհետեւ առաջինը ինքը իր կյանքը նվիրեց ինձ համար։ Սա փոխադարձ սիրո վերաբերմունքի առաստված, մեր սիրո վերաբերմունքը, որ մենք մեր սիրտը, նայեք ինչքան փոքր բան է ուզում Աստված, ինքը որ իր կյանքը տարեց մեր համար, ինքը զոհվավ, ինքը չարչարվեց, խփեցին երեսին, վիրավորեցին, թկեցին երեսին, ինքը խաչը բարձացավ, մի հատ անարգ մահով մահացավ, որ այդ ժամանակ շատ անարգված բան էր խաչի վրա բարձանալը, մարդիկ չէին ուզում, երազում են, որ ավելի լավ է քարկոծեին, քան թե խաչը բարձանային, բայց Հիսուսը ընդրեց խաչը, սիրելիներ, ամենաանարգ մահը ինքը ընդրեց մեր համար, ամեն մեկիս համար։ Դեք սա է սիրո դրսևորումը, որ մենք այսօր խոսում ենք այդ սիրո մասին, իմանանք թե սերը ինչ է, ուղղակի դա խոսքեր չեն, սերը դա դրսևորում է, վերաբերմունք է, հետո մենք այսօր ասում ենք, որ սիրում ենք Աստծուն, գիտեք սա քայլ է, որ մենք էլ պետք է անենք, Աստված իր սիրով իր քայլը արդեն արել է, մենք էլ մեր քայլը այսօր պետք է անենք, մեր սիրտը բերելով Աստծուն, ասենք Տեր, մեր սիրտը լիքն է այսօր ամեն բանով, բացի քեզանից, մենք ուզում ենք, որ այսօր դու գաս մեր սրտերի մեջ, դու լինես մեր կյանքի մեջ Տեր ու Թագավոր, ինչքան բաներ, որ մեր սրտերի մեջ կան, մենք ուզում ենք այդ ամեն ինչից առավել Տեր դու լինես մեր սրտի մեջ։ Դե սա հրավեր է, որոնով մենք պետք է անենք Աստծուն, սա հրավեր է, որոնով մենք պետք է հրավիրենք Տիրոջը մեր սրտի մեջ, որպեսզի մենք ճաշակենք Աստծո սերը։ Գիտեք այս հատվածը, որոնով ես նոր մեջ բերեցի, դրա մեջ ասում է, ով որ հավատա եւ ընդունի, գիտեք, ով որ հավատա, ճիշտ է, Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսի արյունը թափվել է մարդկության համար, բայց ոչ բոլորը ունեն այդ փրկությունը եւ այդ ներումը եւ այդ հավիտենական կյանքը, ոչ բոլորը ունեն, որովհետեւ ամեն մեկը քայլ չի արել Հիսուսին ընդունելու իր սրտի մեջ։ Դրա համար այսօր կոչ եմ անում, որ մենակ ինֆորմացիան իմանալը մեր համար քիչ է, մենք գիտենք ֆիլմեր այսօր շատ կարող ենք նայել Հիսուսի խաչելության մասին, հարության մասին, եւ ասենք շատ լավ ֆիլմեր էին, շատ լավ ինֆորմացիաներ են, բայց այդ ինֆորմացիան մեզ ոչ մի բան չտա, բայց ես ուրիշ բան ունեմ քեզ ասելու, որ սա ամենի չէ, այդ մեկտեղ մենք ունենք ինֆորմացիա, բայց մենք քայլ ունենք անելու այսօր, քայլ մոտենալու Աստծուն, հրավիրելու իրան մեր սրտի մեջ, աղոթենք եւ ասենք Տեր, ես ներողություն եմ խնդրում իմ ամեն մեղքերի համար, ինչ որ ես արել եմ,
Ինչ որ քո սրտին դուրս չի եկել, տեղ ես ամեն բան կողքեմ տնում եւ ներողություն եմ խնդրում ես մեղքերի համար։ Ես ուզում եմ, որ ես ովանես դու լինես իմ կյանքի տերն ու փրկիչը։ Եվ այն խաչը, որի վրա դու բարձացար 2000 տարի առաջ եւ այրուն թափեցիր, ես գիտեմ, որ դա իմ մեղքերի համար է եղել, որ ես այսօր պատասխան չտամ իմ մեղքերի համար։ Այդ ընդունում եմ, որ դու արդեն իսկ պատասխան տվեցիր իմ մեղքերի համար։ Եվ ես այսօր ազատ եմ քեզանով, եւ մեղքը ինձ վրա իշխանություն չունի, մահը ինձ վրա իշխանություն չունի, հիվանդությունը ինձ վրա իշխանություն չունի, անեսքը ինձ վրա իշխանություն չունի, որովհետեւ այդ ամենը դու վերցրեցիր խաչի վրա, քեզ վրա։ Թող Տերը օրհնի բոլորից երներ։ Ուրախացեք այսօրով։ Գիտեք, այսօրերը ուրախության, հաղթանակի ուրախության օրեր են։ Ես կոչ եմ անում, որ այս օրերը մենք չօգտագործենք ուղղակի տխրելու համար։ Մենք ունենք տարվա մեջ լիքը օրեր, որով մենք կարող ենք հիշել մեր մեծերին, հիշենք մահացած մարդկանց, բայց եկեք մենք այս օրվա խորհուրդը մենք չփոխենք։ Սա Հիսուս Քրիստոսի հաղթական հարության տոնն է։ Սա տոն է, սիրելիներ։ Ոչ թե սկո օր, այլ տոն է։ Մենք ուրախանում ենք այն Հիսուս Քրիստոսով, ով որ հարություն առավ։ Եվ այսօր շատ ու շատ ընկերունական առաջնորդների գերեզմաններ կան։ Բայց Հիսուս Քրիստոսի գերեզմանը այսօր դատարկ է, որովհետև գիտեք, Հիսուս Քրիստոս կենդանի է։ Դա է մեզ ուրախություն տալիս, դա է մեզ հույս տալիս, դա է մեզ քաջալերում այսօր դուրս գալու եւ ուրախանալու են Աստծով, ուրախանալու են կենդանությունով, որ Հիսուս Քրիստոսի մեջ է, եւ այն կյանքը, որ ինքը մեզ տվեց։ Կյանքը իր մեջ է, եւ մենք այսօր այդ կյանքը ունենք իր միջոցով։ Թող Տերը օրհնի ձեզ, ուրախացեք այս օրերի մեջ, թող Աստծո ուրախություն ու խաղաղություն լինի ամեն մեկի ընտանիքների մեջ։ Եվ հիշենք, որ Զատիկի խորհուրդը դա Հիսուս Քրիստոսի հաղթական հարության տոնն է, բոլորիս ուրախության տոնը։ Տերը օրհնի ձեզ, մնացեք խաղաղության մեջ, եւ Աստծո շնորհքը, ողորմությունը, սերը, միաբանությունը թող լինի ամեն մեկիս հետ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։